Ողջույն բոլորին, այսօր հայկական խոհանոցում պատրաստում ենք բազուկով շատ համեղ կաղամբի թթու, որը միշտ ստացվում է համեղ և խրխրթան, իսկ թթվում է թթուն ընդամենը 3 օրում, շնորհիվ գաղտնի բաղադրիչի։ Եթե հետաքրքրեց, մնացեք ինձ հետ և հետևեք ընթացքին։ Ահա մեզ անհրաժեշտ բոլոր բաղադրիչները։ Վերցնում ենք 1 մեծ գլուխ բազուկ և բաժանում ենք բարակ շերտերի։ Որքան բազուկը բարակ ենք կտրտում, այնքան մեր թթվի գույնը ավելի կարմիր և հագեցած է ստացվում։ Վերցնում ենք 1 մեծ գլուխ սխտոր և ատամիկները բաժանում ենք փոքր մասերի, որպեսզի համը և բույրը ավելի լավ հաղորդվի թթվին։ Վերցնում ենք 1 գլուխ կաղամ և բաժանում ենք 2 հավասար մասերի։ Այնուհետև շերտատում ենք։ Իսկ մոտ կաղամբը կշռում եմ մոտ 4 կիլոգրամ։ Կաղամբը շերտատելուց հետո ես դրանք բաժանում եմ նաև խորանարդների, որպեսզի արագ թթվի։ Դուք կարող եք ահա այսպիսի ամբողջական տեսքով թթվեցնել։ Համը միևնույն է արտակարգ է ստացվում։ Ահա ես բաժանում եմ այսպիսի ոչ շատ մանր խորանարդների։ Կաղամբի թթուն ես պատրաստում եմ քիչ չափաբաժնով։ 3 օր անց այն ամբողջովին թթվում է։ Թթվելուց հետո տեղավորում եմ սառնարանում և օգտագործում ենք անհրաժեշտության դեպքում։ 1 գլուխ կաղամբ ահա ես բաժանել եմ նման խորանարդների, իսկ հիմա կպատրաստենք թթուն։ Վերցնում եմ 5 լիտր տարողության պապակետարա և բոլոր բաղադրիչները հերթականությամբ ավելացնում եմ։ Սկզբից լցնում ենք կաղամբը, շերտատված կարմիր բազուկը, սխտորը, 1-2 դափնու տերև, սամիտ և մաղադանոս, որը շատ յուրահատուկ համ է հաղորդում մեր թթվին։ Սամիթի և մաղադանոսի փոխարեն կարող եք օգտագործել նաև 4 սամիթ։ Եվ այսպես ավելացնում ենք բոլոր բաղադրիչները, այնքան որ տարան ամբողջությամբ լցվի։ Այս թթուն ոչ միայն համեղ է, այլ նաև շատ գեղեցիկ է մատուցելիս։ Եվ շատ արագ է պատրաստվում, ընդամենը 3 օր և այն պատրաստ է։ Բոլորիդ խորհուրդ եմ տալիս, պատրաստեք այս բաղադրատոմսով և վայելեք ձեր ընտանիքի անդամների հետ։ Բոլոր բաղադրիչները ավելացնելուց հետո ստանում ենք ահա նման գեղեցիկ գույների համադրություն, իսկ հիմա պատրաստենք մարինադը։ Եթե թթուն կծու եք սիրում, ապա ավելացրեք 1 կծու ծիծակ։ Վերցնում ենք 3 լիտր եռմանջուր և ավելացնում ենք 3 ճաշի գթալ շաքարավազ, 3 ճաշի գթալ աղ և 3 ճաշի գթալ կացախ։ Իսկ մոտ կացախը 5%-անոց է արծպուտ ընկերության։ Կացախը օգնում է, որպեսզի թթվելու պրոցեսը արագանա։ 1 լիտր ջրի համար նախատեսված է 1 ճաշի գթալ աղ, 1 ճաշի գթալ շաքարավազ և 1 ճաշի գթալ կացախ։ Դուք ըստ այդմ կարող եք կողմնորոշվել։ Մայնադը պատրաստելուց հետո ավելացնում ենք մնացած բաղադրիչների վրա և թողնում ենք խոհանոցային սեղանի վրա մոտ 3 օր։ 3 օր անց տեղավորում ենք սառնարանում։ Անցել է 3 օր և մեր թթուն արդեն պատրաստ է։ Տեսեք ինչ գեղեցիկ գույն ունի։ Մատուցում եմ խաշած կարտոֆիլով, որի վրա ավելացնում եմ կարմիր սող և կարմիր աղացած պղպեղ, ինչպես նաև չորացրած ուրց։ Դե ինչ, այսօր էլ այսքանը։
պատրաստեք սիրով, եղեք առողջ եւ օրհնված։ Եվ վերջում իհարկե չմոռանաք բաժանորդագրվել հայկական խոհանոց համով հոտովալիքին։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։